Լոռու մարզի կաթնախ Փյուր համայնքում խնդիրները շատ են։ Համայնքը գազաֆիկացված չէ եւ հույս էլ չկա, որ գոնե այս ծմրանը ջերուցումը նորմալ կլինի։ Կա ջրագծերի խնդիր։ Ցանցը շարքից դուրս է եկել եւ այլևս շահագործման ենթակա չէ։ Սակայն խնդիրների լուծման համար համայնքի բյուջեն բավարար չէ։ Կաթնախ Փյուրում մոտ 1000 բնակիչ եւ 240 տնտեսություն կա։ Համայնքում հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ Համայնքում ահագին խնդիր կա։ Գազաֆիկացված չէ, ճանապարհներ չունենք։ Ջրագծերը հին են, ճյուղամիջյան ճանապարհները շատ անմխիթար են, այդ խնդիրն են նաև հիմնական։ Համայնքային խնդիրները այսքանով չեն վերջանում։ Ճանապարհները նույնպես անմխիթար վիճակում են։ Գյուղում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, իսկ դպրոցում ջեռուցման խնդիրը առաջնային է։ Ջեռուցումը կատարվում է էլեկտրաէներգիայով։ Կաթնաջուրում չկա նաև մշակույթի տուն։ Անի Հարությունյան, Մոլորակ,